Արեմդյան Հայաստանի Պետական Հերուստագայանի լուրերու հերթական թողարկումն է։ Փարի օր։ Այսօրվան մեր լրահոսը։ Ես ներողություն գխնդրեմ այն կորձ ընթացին համար, որը գոչվի ցեղասպանություն։ Հրոմի բաթ։ Մինսկը մդահոկված է Արցախի մեջ իրավիճակի ծրմապ։ Բելարուսիո Արդակին կորձոց նախարարություն։ Ռուսիո Արդակին կորձոց նախարարության հայտարարությունը Արցախի մեջ իրավիճակի սրման արընճությամ։ Արևմտյան Հայաստանի դիքրանագերտ քաղաքին մեջ հայտնաբերված 1700-ամյա թագուիկը հանցնված է Թանկարան։ Երզնգա քաղաքի հայկական յերղեցինը սուրբ նշան յերղեցի։ Եզիդիները միշտալ հայերու գողքը յեղած են։ Եզիդի առաջնորդը, որ հայերու հետ հավասար գ բայկարեր ծշնամին դեմ։ Բետքե մեր ժարանկությունը փոխանցեմ հայ սերունդներուն։ Անտուան Ակուջյան 2022 թվականի հուլիսի 30-ին Հրոմի Բապ Ֆրանսիսկոս լրատվամիջոցներուն հետ հartzazruytsii ժամանակը ըսած է։ Ես ներողություն կխնդրեմ այն կորձընթացին համար, որը գոչվի ցեղասպանություն։ Որբաթ օրը լրատվամիջոցներուն ըսած է Հրոմի Բապ Ֆրանսիսկոս՝ նկատի ունենալով բնիկ ժողովուրդներու գողմե գրված բռնությունները եւ անոնց ըստիպված եղածեն հաջախել քիշրոթիկ դброցներ։ Բաբը ի հայտարարություն նրա ձե հրոն վերադարձող օթանավին մեջ, Կանադա գտարած 6-րդ շրջակայության ավարդին։ Շապտվան ընդացքին Բաբը քանի մ անգամ ներողություն խնդրած է հաստատություններուն մեջ հրոմի գաթողիգե եկեղեցվո թերին համար։ Ան ներողություն խնդրեց եկեղեցվո որոշ անդամներուն գողմե գাদারված չարաշահումներուն, ինչպես նաև մշակույթի ոչնչացման եւ բրնի ցุลման համար։ Միայն ներողություն խնդրելը որոշ բնիկներու համար բավարար չէ եղած։ Верջիններս հյաստապություն հայտնաձեն, որ Հրոմի բաբը ցեղասպանություն չէ անվանած բնագիչներու եւ բրգվածներու հանդեպ դեղի ունեցած հանցակործությունները եւ չարաշահումները։ Այնուամենայնիվ, հարցին թե արդյոք անպիտի օգտակործէ ցեղասպանություն եզրաբակային, Հրոմի բաբը բاداسխանաձե, որ պիտի օգտակործէ։ Բելารուսիա արդակին կորձոց նախարարության հայդարարության մեջ ասվաձ է, Որ Բելารուսիա մդահոկված է Արցախի մեջ զինված թিমագայության հերթական սրմամբ եւ Երևանի ու Բաքվին զսպվածության գոչկուղը։ Բելารուսիա հանրապետությունն ու շածրությամբ կհ վի հայ-ադրբեջանական հարաբերություններու ղարկավորման կորձընթացի, թրագան զարկացումներուն եւ անգեղձորեն շահարկրված է խաղաղության եւ գայունության հաստատմամբ։ Այս առումով մենք խորապես մդահոկված ենք Արցախի մեջ զինված թিমագայության հերթական սրում։ Նշված է փաստաթուղթին մեջ։ Բելารուսիա արդակին կորձոց նախարարությունը հույս հայտնadze, որ ռուսիա միջնորդությամբ կողմերու գնքած պայմանավորվածությունները լիարժեք եւ Անվերաբախ պիտի բախտանվին։ Մենք համոզված ենք, որ Արգա փանակցային ցեվաչափերու զիրին մեջ հնարավոր է փոխզիջումներու հասնել քաղաքական եւ դիվանագիտական ճանաբարով։ Ըսվաձե հայդարարության մեջ։ Ռուսիա Արդակին կորձոս նախարարությունն իր մդահոկությունը գահիտնե, Լաչինի միջանցքի դարածքին եւ շփման քիծի այլ հատվածներու մեջ լարվածության աճի վերաբերյալ։ Ռուս խաղաղապահները գործադրեն բոլոր շանկերը դարածքին մեջ իրավիճակը գայունացնելու համար։ Ռուսիա Արդակին կորձոս նախարար Սերգեյ Լավրով սերտ գաբի մեջ է իր ադրբեյջանցի եւ հայ քորձ ընկերներուն հետ։ Գոչկուղենկ գողմերուն ցուսափերել զսպվածություն եւ բահբանել հրատաթարի ռեժիմը։ Արգա հագասություններու ղարկավորումը պետք է իրականացվի բացառապես քաղաքական եւ դիվանագիտական ճանապարով, հաշվի առնելով գողմերու թիրખોրոշումները եւ խստորեն բահբանելով 2020 թվականի նոեմբերի 9-ի Ռուսյո, Ադրբեջանի եւ Հայաստանի ռեգավարներու հայդարարության ծրույթները։ Համոզված ենք, որ գողմերու չանկերը պետք է գետրոնացած Լան Բաքվի եւ Երևանի միջև հարաբերություններու թրական օրակարգ ծևավորելուն արգա երագոն փանակցային ծևաչափերու ձին մեջ։ Ասված է հայդարարության մեջ։ Իհ็จ ենենք, որ արդեն 3 օր է, որ ադրբեջանական գողը սկսած է սադրիչ գործողությունները Արցախ ադրբեջանական սահմանային հատվածին, որոնց հետևանքով Արցախի բանակն ունի 2 զոհ եւ 15 ավելի վիրավորներ։ Արեմդյան Հայաստանի դիքրանագերտ քաղաքի բաթմագան Բարիսներու վերագանքնողական աշխատանքներու ժամանակ հայտնաբերված 1700-ամյա թագուйգը Դիքրանագերդի խաղակաբեդարանի գողմեն փոխանցված է քաղաքային թանկարանին, որը շարունակե հարություն բادرու մեջ ղարկախոսով սկսած վերագանքնման աշխատանքները։ Դիքրանագերդի թանկարանի դնորինության գողմը իրականացված Հնագիդական Բեղումների ոընթացքին հայտնաբերված է 1700 դարван հնության թագուйը, որը թվակրվի Քրիստոսե իդ 330 թվականին, գախված անոր բادرաստան եղանագեն եւ անոր վրա եղած նախշերեն հայտնաբերում են յետք այն մանրագրգիտ կերպով փածված էր հնակետներ ու գողմե եւ փոխանցված թանկարանի դնորինության արևմտյան հայաստանը հույս կհայտնե որ ցրկական այդ հնակիտական խումբը բիդիդա իրագան դեղեկատվություն սափորի ցակման մասին իհարկե հաստատելով անոր հայկական մշակույթին պատկանելու փաստը քանի որ դակավին հնակույն ثارերեն հայերն աբրաձեն իրենց այդ փնիկ տարածքերուն մեջ Եվ իրերը, որոնք կրնան ունենալ նման վաղեմություն, կրնան միայն հայկական ըլլալ կամ աստված հայկական մշակույթով։ 19-րդ հարու 2-րդ դար, 20-րդ հարու սկիզբները, նախ կան հայերու թեմ իրակորձված ցեղասպանությունը, երզնգա քաղաքին մեջ կար 4 կորձող հայկական եգեգեցի՝ Սուրբ Նշանը, Սուրբ Երորդությունը, Սուրբ Սարկիսը եւ Սուրբ Բրգիչը։ Ինչպես նաեւ Սուրբ Աստվածածին փոքեր մադուրը Խաղակի փնակչությունը գայցելեր այս 4 եգեգեցիները։ Սուրբ նշանը երզնգա քաղաքի եւ երզնգայի թեմի աթորանիստ մայր եգեգեցին էր։ Ըստ ավանդության, անոնը ըստացա ձեր 4-րդ Տարուն հրոմեն փերված Սուրբ խաչեն, Դրտադախաչ։ Երզնգա քաղաքի եգեգեցիներն ամենահինն ու ամենամեծներ։ Երզնգայի մեջ հաջախաղի երկրաշարժներով պատճարով եգեգեցվող քար ու գիր շենքը բազմիցս հիմնանորոգումներով եւ վերаգարումներով ենթարկված է։ Ներգաշենքը գարուցվա ձեր 1834 թվականին։ Մեծ եղերնի նախորյակին Սուրբ նշանի երեցներն էին Վարդան ավակ քահանա Զաքարյան եւ Վահան քահանա հով Հովհանեսյան։ Սուրբ նշանի սпасավորները ներայև Տեր Գրիգոր քահանա Մամիկոնյան։ Սոբեկտի Մուրյան եղաձե աշկության պիեզիդի հայ քաղաքական կորձիչ 1918 թվականի մայիսյան հաղթական հերոսամարտերու մասնակից։ Մասնակցած է 1918 թվականին Սարտարաբադի հերոսամարտին, եղած է Հայաստանի Արաչին Հանրապետության խորհրդարանի անդամ, խոշոր քաղաքական, ազգային եւ ռազմական գործիչ։ 1896 թվականին Անթերգովգասի Եզիդիներու առաջնորդներ։ Այդ հերาวոր ժամանակներուն ան ամրապնդած է հայ եւ եզիդի ժողովուրդներու բարեգամական գաբերը եւ ցարայաց հայոց pedagogic-ան վերագանքն նման ու հաստատման մեծ նպատակին։ Անոր մեջ տեսնելով նաև Եզիդիներու ապահով գյանքն ու ապական ուսուպեկի մահացածի 1934 թվականի հունվարի 12-ին Շամիրամի մեջ։ Միայն այն բանն իետ, երբ Հայաստան դուրս եկավ Խորհրդային Միության գազմեն, հնարավոր եղավ բարձել ճշմարտությունը եւ քննադել Եզիդի ժողովրդի մեծ զավագի գյանքն ու կործունեությունը։ 2007 թվականին Շամիրամ քյուղի Թբրոցը անվանված է ուսուպեկի անունով։ Հայերու ցեղասպանության ագանադեսներու շարունք Ֆրանսահայ լուսանագարի Անտوان Ակուջյան՝ դարիներ շարունակ տեսախցիկի միջոցով աշխարին գներգայացնե Հայաստանն ու հայերու ժարակությունը։ Լուսանագարիջը գանտրատարնա ոչ միայն Հայաստանին, այլև այն երկիրներուն, որոնք այս կամ այն ժամանակահատվածի անմիջական գաբ ունեցած են հայերու հետ։ Անտوان Ակուջյանի լուսանագարներուն մեջ մարտու դարաբանկն է, ցավը, սերն ու հավատքը առ Աստված։ Անտոան Ակուջյան պատմած է լուսանարգացության կարևորության 1988 թվականի երկրաշարժի արցախյան 44 օրյա բادرազմի ընդածքին գդարած աշխատանքին ինչպես նաև լրության ջիճը հայ հիշողության հետքերը խորաքիրը գրող ցուսահանտեսին մասին որը կնդկրկե հեղինագին 30-ամյա вориոնումները եւ կհեդակը ձե հայկական հիշողությունը որ ակուջյան ժարանկաձե հայերու ցեղասպանութենեն բրգված ծնողներեն Ան հայերու ցեղасպանությունը վերաբրածներու երրորդ ցերունթին կհapatkani։ Անտوان Ակուջյան զնաձե Ֆրանսայի Ալֆորվիլ քաղաքը ուր շատ են հայերը եւ որուն արդյունքում Ակուջյան Մանուկ Տարիկեն յուրացուցած է հայկական ավանդույթները երկն ու բարը։ Քաղաքին մեջ հայկական բարախուն Պերգային եւ ես կհիշեմ, որ հայրը զիս բարի գդաներ։ Երբ կգնաս, գրնաս պատկերացնել, որ Գաբրիս Արևմտյան Հայաստան Մեծածեմ հայկական մտնոլորդի մեջ եւ ցանոթացած հայկական ժարangkության։ Մեծ հայրը զինվոր եղած է հայերու ցեղասպանության ընթացքին եւ մեծ ծիվով հայր բրգած։ Իմ վրաս աստաձ է այդ ամենը, Ամ կը հիշել ուսանողարիճը։ Իս Էջեմիասին ունգենտրենկ հայ ժողովրդական Յարուկ մունի մերքը։ Յարուկ մունի մերքը սիրտս այրա ջուր ճիտոն այս կաններ մեր այսօրվա նրա հոսը ոչ նոր հանդիպում մնացեք բարիավ